Շնորհակալություն, սիրելի գործընկերներ, ժամը 12-ն է և ժամը 12-ից ընդդիմությունը հայտարարել է, որ կաթվածահար է անելու Երևան քաղաքը Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով, և ես այս պահին պահանջում եմ, քանի բոլորը հավաքվել են մեկտեղ, ընդդիմությունը պատասխանի մի քանի հարցերի, որոնք շատ կարևոր են ժողովրդի մեզ անընդհատ այդ հարցերը տալիս են, և կարծում եմ, որ սա հրաշալի առիթ է, որ ընդդիմությունը պատասխանի այդ հարցերին։ Եվ այսպես, ինձ շատ հետաքրքիր է, երբ որ դուք մեկ տարի ութ ամիս անընդհատ բոլոր հնարավոր հարթակներից և ամբյոններից, մեդիա բոլոր հարթակներում անընդհատ Նիկոլ Փաշինյանին մեղադրում եք պատերազմի համար, դրանով ինչ եք ուզում ասել, աշխարհին ուզում եք ասել, որ Ադրբեջանը բացարձակապես մեղք չունի պատերազմ ցանցազերծելու համար և պատերազմի միակ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է, ո՞րն է դրա նպատակը, խնդրում եմ հստակ պատասխանել այս հարցին, արդյոք նպատակը այն է, որ վաղը հնարավորության պայմաններում ասելու եք, որ մենք ձեզ արդարացրեցինք, խնդրում եմ Շուշին ու Հադրութը հետ տվեք, չգիտեմ, պատասխան չունեմ, հետևաբար խնդրում եմ պատասխանել այս հարցին։ Ինչպես են լինելու հարևանների հետ ձեր հարաբերությունները, բանակցելու եք արդյոք թե ոչ, եթե այո, ապա ինչպես ինչ ֆորմատով, եթե ոչ, ապա ինչ է լինելու դրանից հետո։ Հարց երրորդ, ով է ձեր վարչապետի թեկնածուն, այսօր դուք անընդհատ խոսում եք այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը ասել է, կամ Հայաստանի Հանրապետությունը կունենա վարչապետ, կլինեմ ես վարչապետը, կամ առհասարակ չունենա վարչապետ, և փորձում եք տարբեր ձևերով մանիպուլացնել այս արտահայտությունը, ինչու չունեք վարչապետի թեկնածուն, հնարավոր է արդյոք, որ իսկապես ձեր ենթադրյալ հաղթանակի դեպքում Հայաստանի Հանրապետությունը իսկապես չունենա վարչապետ։ Ինչ է լինելու Արցախի հետ, խնդրում եմ այս հարցին էլ հստակ պատասխանեք, որպեսի ժողովուրդը իմանա, և նաև չնայած ապրում ենք այն ժամանակներում, որ մարդիկ բացարձակապես չեն ամաչում, ինչ որ բաներ չհասկանալու համար, ես ներողություն եմ խնդրում, հիմա կավարտեմ էլի մի փոքր, ուզում էի շատ բաներ ունեի ասելու, չէի հաշվի առել, որ ժամանակը շատ կարճ է, ամենակարևոր հարցին եմ ուզում անդրադառնալ այս պահին սիրելիներս, հանրության մեջ փորձում եք տեղեկություններ տարածել, որ վարչապետը պատրաստվում է հրաժարական տալ կամ վարչապետը անցնցում հեռանալու տարբերակներ է քննարկում, ուրեմն քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավորությամբ ձեզ հետ կարող է քննարկել միայն թալանը անցնցում վերադարձնելու տարբերակը, մնացած տարբերակները քննարկելի չեն։